Տիկին Ալեքսանյան, արդեն քանի օր է շարունակվում են այս ակցիաները, ինչպես եք տեսնում, հա, հնարավորությունները ինչ պետք է լինի։ Գիտեք, մեր մեծանաց մեր խոսքը ասում է անամոթին, ամոթին չկան, խեվին խրազին չկան, մի սերին սապոնին չկան։ Այս մեր արջև կանգնած ոչ բարող վարճապետի աթորոս բարս լողմորդը և խև է, և սև է, և անամոթ է։ Նրա ամենամեծ հզոր զենքը դա անամոթություն է, որ ինքը կիրառում է բոլոր բնակավարները։ Կապ չունի կրթության բնակավարներ, առողջապահության բնակավարներ, տնտեսության բնակավարներ, գիտական մտքի բնակավարներ։ Ես առաջինիս օրից չեմ հավատացել նրան, որովհետև իմ ականջներում 2008 թվականի մարտի 1-ը դեռ չի դադարեցրել իր արձագանքները։ Տվեք, փշրեք, կոտրեք։ Մարտի 1-ը ինքս արեց, որ ելնի երկինք իջնի ներքև, նա մի օր, եթե ոչ այստեղ, ապա Աստծո դեմ պատասխան պիտի էր տա։ Դա մեկ։ Բայց եղավ այնպես, որ մի 3 օր հետո իր գահակալումից, այսպես ասած, ես հույս պայպայեցի, թե գուց է, թե մարդ է, ում ուվել է, և հայրենասիրությունը իմ ընդունելով, կփորձեմ մեր երկրում ընկավարել։ Բայց դա շատ ցավալի էր, երեք օրից ավել չտարեց, և այն օրը, երբ որ դատարանների դռները շրջափակվեց, այն օրը, երբ որ կես գիշերին աշխարհի ոչ մի պետության, նույնիսկ ջունգլիներում անգամ նման բան չկա, որ գիշերվա կեսին դրսում նախարար նշանակեն, նախարար ազատեն, և ես միշտ ապշած եմ իմացել, որ այս մարդիկ այդ ողջունեցին այս հոգեկան հիվանդ մարդիկ, նա ծանր հիվանդ է, նրան զսպաշապիկ պետք է հացնել։ Ես հիմա կոչ եմ անում մեր հանրապետության բոլոր հոգեբույժներին և հոգեբաններին, խնդրում եմ, կատարեք ձեր քաղաքացական և մասնագիտական պարտքը, զսպաշապիկ հացնեք և իշխանության կողմից հետ կանչեք այս մոլագարին, մարդ, որի տրամաբանակը, խոսքի տրամաբանությունը ներողություն, գործունեության տրամաբանությունը բացարձակ անհամապատասխանեն և աններդաշնակ։ Նա չի կարող լինել երկրի ղեկավար, ուզում եք ջունգլի տարեք, վեցը ծառ անգամ չի կարող ընդհանուր ղեկավարել։ Տիկին Ալեքսանյան, ինչ պետք է լինի, որ հանրությունը հասկանա և ոտքի կանգնի, հա, մենք հայրենիքի մի մաս ենք խորցրել, սակայն տեսնում ենք նաև անտարբերություն։ Անտարբերություն չի, նաև կան մարդիկ, որոնք մինչև հիմա ծապահարում են Նիկոլին, այսօր երբ ես գալիս էի տրոլեյբուսի մեջ, արդեն իջնում է, երկու կին նույնիսկ ասացին, Ցիտադելի կողմը նայեցին, տեսան մարդիկ հավաքված են, ասենի, գրողի ծոցը գնան, կներեք, հե ես ուրիշի ուղակի խոսք եմ ասում, գրողի ծոցը գնան, իրենք էլ իրենք ցույց են։ Այսինքն այս մարդի, ես չգիտեմ, հողի տակից են դուրս եկել, երկինքից են իջել, որ գաղափար չունեն, մեր երկրում ինչ է տեղի ունենում, էլ ինչ անի, հիմա երևի Նիկոլին էլ է զարմացած, թե էլ ինչ զուլում բերեմ, որ այս մարդի այս թմբիրից դուրս գա, հայրենակիցներ, Նիկոլը գործակալ է, ես պատերազմի առաջին օրը հայտարարել եմ իմ շրջապատում, պատրաստ եմ հենց հիմա ստորագրել տակը, որ այս պատերազմը հրավիրովի է, նա իր ներողություն իշխանությունը երկարաձգելու համար ամենավերջին ստոր բաներին ի վիճակի է, նա հրավիրեց իր եղբայր Ալիևին, որտև ինքը մերեցեք, ես հիմա մոռացա Ադրբեջանի նախագահին, Էլչիբեյ ներոցով, նա Էլչիբեյի ծնունդ է, Ալիևի լակեն, իսկ ես կավելացնեմ, նա էլ ներողություն խնդրելով Բարապաշարիս համար Էրդողանի հարեմի հարճ է, ինքը այդպիսին է, ինքը այդպես չի կարող լինել, որտեղ իմ աչքում ազգի շահը, չգիտակցողը, ազգի շահը, ոտնահարողը ամենաեղկերի արարածն է։ Դուք երևի հիշում եք, որ 8 ամիս կամքը պայքարել, բայց 8 ամիս մենակ ես, բայց դրանից առաջ նաև մոտ 6 ամիս կամքի ամբողջ անձնակազմը մինչև իմ նրանց միանալը, պայքարել Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, իսկ Լանզարոտեն ինչպես անցկացրեց,
արտակարգ ռեժիմի պայմանում, չէ՞։ Ուրեմն այսպես, երևի մայրս եթե կենթանի լիներ, կասեր՝ գետինը մերձ դու քո եղնաղով։ Եղնաղը սատանայի ողմակն է։ Ուծե եւ այսօրվա երիտասարդները չի հասկանան այդ բառը, բայց այսպես շարունակել չի կարելի։ Նրան պետք է իշխանության ղեկից օր առաջ հետ պահել, քանի դեռ չի տեղ ունեցել հանդարտակը։ Նա տեղյակ է արդյոք, որ Անին կտակած, չէ՞, Բաքրատունիների վերջին անշնորհակալ ներկայացուցիչները, Բյուզանդիային կտակած Անիի դարպասները չկարողացան բացել, ինչու՞, որտեղ ժողովուրդը կանեց, այցելնի կտրեց իր աղջիկ տեղով, և մարդիկ պայքարեցին իրենց հայրենիքի համար, նրանք հասկացան, որ հենց այնպես հայերը վերտեր ու ամրոցներ չեն տալիս, այդպես չի կարելի, սա խելագար է, սա հոգեկան ծանր հիվանդ է, ես հոգեբույժ չեմ, հոգեբան չեմ, ես մանկավարժեմ, բայց այդ հիվանդություններին խիստ ծանոթ եմ ցավոք սրտի, նրա մոտ կա և երկբևեր աֆեկտիվ խանգարում, և մանյա վերիչիակա, այդ մեծամտության մանյան, և որ ամենասարսափելին է, նևրոտիկ վիճակը նրա այնպիսին է, որ ինքը անկառավարելի կարող է լինել։ Ինչ իմանալ, որ այս սպասվող գիշերը նա չի ստորագրի նաև Հայաստանի կապիտուլացիան։ Ես խնդրում, պաղատում եմ, հոգեբույժներ, փրկեք մեր երկիրը, մեր նա որ այսպես պահանջով հրաժարական տվող լինի, մենք քանի ամիս Արայիկ Հարությունյանի խրտվիլակը ման տվեցինք Հայաստանի տարածքով, մեկ Երևանի փողոցներով, բոլոր նրբանցներով, գոնե վիրավորվեցին, ոչ, չվիրավորվեցին, այս պահանջով նա չի լինի ավելի, ավելի կտրոկ քայլեր են հարկավոր, պարզապես այդ խելագարի հեվերը պետք է օլորել ուղեկից հետ քաշել, ես այդ կարծիքին եմ։